You guys cool if I play some sports? Ճանաչեցիք, չէ? Իսկ կարող եք գուշակել այս հոլովակներից որն է իրական ու որը կեղծ։ Համաձայն եմ, վախեցնող նմանություն ունեն։ Մի դեպք պատմեմ։ Ռուս-ուկրաինական պատերազմից 4 շաբաթ անց, երբ ռուսական զորքը Կիևի մատույցներում էր, ռուսալեզու ուկրաինական կայքերից մեկում տարածվեց այս տեսանյութը, որտեղ Զելենսկին կոչ էր անում իր զինվորներին հանձնվել։ Я приймаю ще одне складне рішення попрощатися з вами. Տեսանյութի կեղծ լինելը կարելի է նկատել, բայց միևնույն է, այն կասկած է առաջացնում մարդկանց մոտ, այսուհետև ինչին հավատալ և ինչին ոչ։ Տեխնոլոգիական զարգացումները այսօր մեծ հնարավորություն են տալիս դիմել մեծ կեղծիկների և ստացվում է մենք արդեն չենք էլ կարող հավատալ մեր տեսածին ու լսածին։ Ու քանի դեռ չեն հասցրել կեղծել իմ դեմքն ու էջը, բաժանորդագրվեք օրիգինալ տարբերակին ու սկսենք։ Զելենսկիի հոլովակը կրկնօրինակման լավագույն տարբերակը չէր համաձայնը։ Այդ դեպքում ինչ կասեք Օբամայի մասին։ Jordan Peele-ը ստեղծել է Օբամայի դիփֆեյքը, ցույց տալու, թե ինչպես կարելի է ստանալ այն, խոսել, հետո դնել ցանկացած մեկի ձայնն ու դեմքը։ Նոր տեխնոլոգիաները լավ հնարավորություն են դերասաների համար գերզ բախված գրաֆիկը թեթևացնելու և նկարահանումների չգնալու, իսկ մահացածներին էլ կենթանացնելու համար։ 2014-ին շոկոլադի ընկերությունը մոդելի վրա փորձարկել էր Audrey Hepburn-ի դեմքը։ Արհեստական բանականության շնորհիվ 2019-ին էլ իռլանդացին ֆիլմում դերասաների դեմքերը մի քիչ ավելի երիտասարդեցված էին։ AI-ի արհեստական բանականության Կանության գյուտից հետո անհնարինը հնարավոր դարձավ, հետևաբար կեղծիկն էլ դարձավ չակերտավոր փաստ։ Այս հնարքը իրականացվում է շնորհիվ երկու AISC, այսինքն ավտոմատ իդենտիֆիկացիայի համակարգերի միաժամանակյա աշխատանքի շնորհիվ։ Մեկ համակարգը փորձում է ընդօրինակել մատնանշված դեմքը, մյուսը ստուգում է նմանությունը։ Եթե կան թերացումներ, նկարող համակարգը վերամշակելով պիքսելները ավելի նմանեցնում է իրական պատկերներին։ Եվ որն է գլխավոր վտանգը այս ամենի, որ հետս հետ է գրեթե անհնար է դառնում տարբերակելը, սա համակարգ չէ, այն կեղծիք է, թե իրական նկարահանված հոլովակ։ Եթե փոքրիկ էկրանով ես նայեմ, մի դեպ կարող չկարողանաս տարբերակել, մի քիչ մեծ էկրանով որ նայեմ, ես շատ լավ տարբերվում է իրականը կեղծիքից։ Հետո նման խարդախությունները իհարկե պարարտող են կիբերհանցագործությունների համար։ Next.net կայքը օգտագործել էր Իլոն Մասկի մասնակցությամբ կեղծ հոլովակ, որտեղ ֆինանսական ազատության կոչ էր արվում, արդյունքում մարդկանցից գումար էին գողանում։ Խաբեբաների մի ուրիշ խումբ էլ կարողացել էր կլոնավորել բանկի ղեկավարի ձայնը և այն օգտագործել $35 միլիոն գողանալու համար։ Պարզապես հեռախոսով զանգահարում էին և կեղծված ձայնի օգնությամբ հաճախորդներից գումար փոխանցելու համաձայնություն ստանում։ Ինչ-որ լինկա տալիս դեպի Telegram, հիմնականում ուղղորդում են դեպի Telegram, իսկ ֆինանսական խարդախությունները այնտեղ է լինում։ Ես հասկանում եմ, որ պետք չի այստեղ իրանց հետ գործ բռնել, այլ ճիշտ։ Դիփֆեյքի գլխավոր մյուս թիրախը իհարկե կանայք են։ Օրինակ, Telegram-յան մի բոտ թիրախավորել էր մոտ 104,000 կնոջ։ Հեղինակները տարբեր կանանց դեմքերը կցում էին պորնոասխերի մարմիններին և նկարները կամ վիդեո կոնտենտը վաճառում էին։ Նրանք օգտագործում էին անգամ հայտիների դեմքերը, ինչպես օրինակ դերասանուհի Emma Watson-ինը։ Եվրոպական միջազգային ոստիկանական գործակալության հավաստմամբ մինչև 2026 թվականը վիդեո կոնտենտի 90%-ը կարող է ստեղծվել դիպֆեյքի հիմքով, այսինքն մենք մոտենում ենք տեղեկատվական ապոկալիպսիսի։ Հիմքը դրվել է իհարկե ավելի վաղ, սկսած աուդիո կեղծիկներից, ինչպես օրինակ Միացյալ Թագավորությունում 2020 թվականին դատական այս գործում մայրը երեխայի խնամակալության լիազորությունները լիարժեք վերցնելու համար կեղծել էր հոր խոսքերը։ Ձայնագրության մեջ, որը որպես հիմք էին վերցրել, դատարանում հնչում էր իբր բռնության տեքստեր։ Փորձաքննությունից հետո պարզ դարձավ, որ օգտագործվել էր դիպֆեյքի մի քանի պարզ ծրագիր։ Սա դեռ ամենը չէ, ավելի վատ նորություն էլ ունեմ։ Դիպֆեյքի կիրառումը կարող է հակառակ ազդեցությունն էլ ունենալ, այսինքն իրական փաստերը ներկայացվում որպես դիպֆեյքի արդյունք։ Տարիներ առաջ, եթե ունեիր հեռախոս կամ տեսախցիկ, նկարում էիր և դրան հավատում էին բոլորը, դա փաստ էր։ Նկարը ֆոտոշոփանելը հասկանալի էր, կար, բայց վիդեոն անհնարինի ժանրի ցեր։ Իսկ հիմա ինչպես տարբերակել իրականը եւ կեղծիքը։ Տեխնոլոգիաների ստեղծած այս խառնաշփոթը կարող է անգամ երկրում ռազմական հեղաշրջման պատճառ լինել։ Օրինակ Գաբոնում, աֆրիկյան այս պետությունում, որի նախագահը Ալի Բոնգո Օնդիմբանն էր, քիչ էր մնում վաղաժամ զրկվեր պաշտոնից։ 2018-ի հոկտեմբերին նա ուղեղի կաթված էր ստացել, որի մասին երկրով մեկ բնականաբար չեն իմացել։ Անցան ամիսներ, բայց նախագահից նորություն չկար և լուրեր էին տարածվել, որ նա մահացել էր։ Վերջապես 2018-ի դեկտեմբերի 31-ին նախկին նախագահը Երևանց հանրությանը հանդես եկավ ուղերձով, որտեղ դիմում էր ժողովրդին։ Ու նկատելի էր, որ Բոնգոն իրեն նման չէր, աջ աչքն ու ձեռքը անշարժ էին հոլովակի մեջ ու կասեք ուրեմն դիպֆեյք է։
Երկրի ուժային կառույցներն էլ այդպես մտածեցին, որ գործ ունեն խոշոր խարդախության կամ գործակալական ցանցի հետ ու հունվարի 7-ին ռազմական հեղաշրջման փորձ արեցին, գրավելով երկրի հանրային ռադիոն։ Իսկ խոլովակը իրական էր, պարզապես կաթվածի հետևանքով բոնգոյի աչքեսը անշարժացել էր։ Նման օրինակները փաստում են, որ դիպֆեյքը արդեն լուրջ խառնաշփոթ է առաջացնում։ Բայց մեղք էր։ Ասենք, թամանը կաթված տանաս, նախ մարդիկ մտածեն մեռել ես ու կան հեղաշրջում անեն։ Իսկ հիմա դրել են, ցույցեր են անում։ Պետք է ընդամենը դիպֆեյք կիրառել եւ արագ հարցերը լուծել։ Տեխնոլոգիաների զարգացմանն ու կեղծիքների կատարելագործմանը զուգահեռ իրավական դաշտը չի հասցնում անգամ նվազագույն կանխարգելիչ միջոցները կիրառել։ Դրա համար ժամանակ է պետք։ Մնում է հույսներս դնենք մեզ վրա։ Պետք է ինքներս ուրախալի լինենք, փորձենք նկատել այն փոքրիկ թերացումները, որոնք միշտ կարելի է գտնել։ Օրինակ TikTok-ում լայն տարածում գտած Թոմ Կրուզի այս կեղծ հոլովակը, որտեղ մի պահ նկատելի է բաց թողումը։ Իսկ կատարյալ կրկնօրինակման դեպքում կօգնեն արդեն ապագա տեխնոլոգիաները, որոնք կկարողանան տարբերակել կեղծի իրականից, օրինակ թարթիչների անբնական թարթում կամ հայացքի մակերեսայնություն։ Չվստահել, ստուգել, ճշտել, չտրամադրել տվյալներ եւ այլն։ Սրանք նոր ժամանակաշրջանի մեր անվտանգության գործիքներն են։ Զգոն եղեք եւ եթե հավանեցիք հոլովակը ու կարծում եք օգտակար էր, տարածեք ու բաժանորդագրվեք էջին։ Առայժմ